Եսի մանուշ Հայաստանի արևահան բարն եմ սիրում, մեհի սազի ողբանավակ լացակումած լարն եմ սիրում, արանոան ծաղիքները վարդեի բույրը վարման ու նայան աղջիքների հեզաճիկուն բարն եմ սիրում. Սիրում եմ երկինքը մուկ ջրեջինջ լիջը լուսը, արևն ամրան ու ձմերվա վիշապաձայն բուքը վսեմ, մթյուն կորած խրճիտների անհյուրընկալ պատերը սև ու հնամյա քաղաքների հազարամյա քարն եմ սիրում. Ուրե լինեմ չեմ մորանա ես ողբաձայն երգերը մեր, չեմ մորանա աղոտ դարձած երկաթագիր գրքերը մեր, ինչքան է սուր սիրտս խոցեն արյունական վերքերը մեր, էլի ես որբ ու արնավար իմ Հայաստան յարն եմ սիրում. Իմ կարոտած սրտի համար ոչ մի ուրիշ հեքիաթ չկա, նարեկացու քուչակի պես ուսապսակ ճակատ չկա, աշխարհը անցիր Արարատի նման ջերմա գագա չկա, ինչպես անհաս պարքի ճամփա, ես իմ ասի սարն եմ սիրում։